Գիտեք, ես ուզում եմ մտածել, որ ամենայն հավանականությամբ ոչ, գիտեք ինչի ոչ, չնայած երբևիցե իմ մեկնաբանությունը ես պային ունես պինդ մի համարեք, եթե դուք ունեք լրիվ ազատություն մտածել լրիվ հակարակը։ Բոլոր դեպքերում ես ձեզ ասում եմ, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները իդեմս որոշակի ուժերի Ռուսաստանի Դաշնության համար դեմ պատրաստում է պատժամիջոցներ, ուրեմն եթե դուք նայել եք կայքերին, թերթերին և այլ ծանոթացել եք եվրոպական այդպես զարգացած բազմաթիվ երկրների տնտեսավարող սուբյեկտները չափազանց դժգոհ են այս ինստիտուտից, այսինքն պայմանավորված այդ, ասեք, պատժամիջոցներում նրանք էլ պետք է դադարեցնեն իրենց հարաբերությունները, կապերը, որ այսօր գոյություն ունի, հասկանում եք, Ռուսաստանի Դաշնության հետ, պաստորեն դադարել իրենց կապերը կամ գործունեությունը նշանակում է մեծ վնասներ կրել։ Սա մոտապես ես ինչի անցա էսան, սա գրեթե նույն բան է, հիմա ազդեցության կտրվածքով Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ռուսական ազդեցության ներքո, բնականաբար Ռուսաստանը չի թույլ տա երբեք, ես ուզում եմ համոզված լինել, երբեք չի թույլ տա, որ Հայաստանի Հանրապետությունում քաղցից մարդիկ ասենք թե սարսափելի վազ զգան, ինչի մասն է խոսքը, կագոյ ինչ-որ մի բանի մասին է խոսքը, այո, դա նշան է նա, որ արեք, որ մենք ասենք թե ինչ-որ ձևով, եթե նանք պատժամիջոցներ են կիրառում, մենք էլ նրանց հետ այս կտրվածքով հարաբերություններ չենք ունենում, բայց եթե հանգած դա ուզենա մեր համար այդպես վտանգ ներկայացնի, ոչ թե միայն մենք կմտածենք, այլ նաև ես ուզում եմ մտածեմ, որ Եվրասիական տնտեսական միությունը, եթե չասենք այդ միությունը այդպես ճորոմ-ճորոմ բարեր, գոնե Ռուսաստանը ունի այդ հնարավորությունը, որ Հայաստանի Հանրապետության նման փոքր երկրին ասենք պահի այնպիսի վիճակում, որ դրանից նորվեգականից ասենք թե չստացավ, չզովի, հասկացաք, ի՞նչ իհարկե, այդ դուք լավ եք ասում, այո, այն է, հա, դա մեզ հնարավորություն տալիս է հետագայում մենք նման առաջարկություն ունենք, որ եթե մենք հանքի վերաբերությունը չբարձրացնենք, իհարկե, ինչի՞ չէ, օրինակ ինչ ենք մենք թերահավատորեն ու հեգնանքով նայում այդ երևույթերին, այո, լավ պարտյոր եղիր, հասկանում եք, սա արեք մի պատկերացրեք, որ երկու ընկեր են, ուրեմն անկեղծ են, ուրեմն երկու կողմից էլ անկեղծությունը միշտ հաղթանակում է, բայց եթե ես մեկը կասկածում են նրա ասենք մոտեցումների մեջ, արդեն ինքն էլ է կասկածամի դառնում, այդ թվացյալ փոքր սաղմոններից է սկսում ամեն ինչը, պատկերացրեցիք ինչ եմ ասում, սաղմոն, հիմա տեսեք, ես ձեր առնը ոնց էր, Տիգրան ջան, ասում եմ խոշոր առումով Ռուսաստանը լավնա, Ռուսաստանը վատնա, հլսի քո երկրի էլի լավ մարդը թե վատ մարդը, իրեն միլիոնը գնացելա մի կերպ յոլա հետում, քանի որ մենք չունենք այդքան մեծ հնարությունը, հիմի մենք ինչ ա Զապդը երկու մանետ մեզ աշխատավարձ է, ասում եք Ռուսաստանը կեղտոտա, Ռուսաստանը վատա, թո փլզվի, հասկանում ես, արա քո 3 միլիոնը ընդեղ է գտնվում, հիմի Ռուսաստանն էլ նստում մտածում դուգիններ կլնեն, ներմիստներ կլնեն, ասում որ սրբություն չկա, հլը տեսեք էլի, ձեր ինչ գործնա, ձեր ինչ գործնա, ուզում եմ ասեմ, հլը տեսեք, մենք, ես չեմ ասում եմ, մենք պետք է որոշակի դիվանագիտություն, կուլտուրա, մեկ էլ պետք է բան ունենանք, վստահություններ շնչենք դիմացին, մենք կարող պատահել մեր մի, այսպես ասած, միջև անգամ չմտածված ձևով, լսում ես, չմտածված ձևով մի հատ բան դուրս տանք, որը վտանգավոր լինի մեր ազգի համար, մասնավորապես տեսեք,
մեր Վարդան Ղուկասյանը, չէ՞, ես ավելի լավ կարդացեք, չէ՞, ես ավելի լավ մուսուլմանը լեր, թե քաստե գեյ։ Լտիս վիկալը ինչի դա մեխամ։ Արա մուսուլման աշխարհի ամենաբարձր կրոնն է, դու ինչ ո՞նց ես համատուն ենած այդ։ Այսինքն հիմի ինած ականջին որ ընկավ այդ բանը, չէ՞, գժվեն էր այսան։ Ախր ոչ թե բա մենակ իրա նկատմամբ են գժվում։ Այդ գժվեն ամբողջ մեր ազգի վրա։